1946-ին կառուցված այս շենքին մեջ Ղազիրի որբանոց Գուրանոցեն հայ աչաժուրքներ կփոխադրվին եւ գամաց-գամաց հաստատյունը արավել կգազմագերբվի։ Այսօր բարեբախտաբար նախկին մեծ տիվով աչաժուրքներ են միայն 200-տիներ աշխատին աշխատանոցի մեջ։ Երկու վարպետներ, Ավետիս Հարությունյան եւ Հակոբ Ջաբրայան, որոնք իրենց աշխատասիրության շնորհիվ եւ վայելելով օժանդակությունն ու նեցուկը հաստատության խնամակալության եւ պատասխանատուներուն կփանեցնեն աշխատանոցը, ապսպրանքներ կընդունին եւ ինչ որ ամենեն կարեւորն է, նույնպես ոչ մեկը գաղյալ են, այլ գաշխադին ու իրեն ջակտի արտար քրդինկով իրենց ընտանիքներուն ապրուստը կհոգան։ Ավետիս Հարությունյան հաստատություն եկած է 1970-ական թվականներուն վերջերը, անզոհն է աչքերու ամպուժելի հիվանդության մա։ Բայց ավելի լավ է ինք տող պատմե, թե ինչ պայմաններու դակ աշխատանոց հասած է։ Ես 1970-ին աչազուկ լալես վերջը հոսեղա, որ էդ ատկարը շատ մպզիք մերում կացի, բայց հիվանդության զյարը չգրծան կտնալ, որ էդ իրեն գալ չեին գիտեր, բայց պորձ կնեին վրաս։ Հատկի վերջը ստիպած եղա հոս հաստատության եղա, երբ որ հաս հաստատության եղա, այն արդեն Սվիցերիո հայասերներում գյուտին էր, որ հոս կգարավարեին։ Եվ հոս ես եղած արդեն շուրջ կսան ոգեն ավելի կորձավորներ և կորձավորուգիներ գային, ադաղցակորձ գային և ոստեղ վարվետներ գային, որ մեզի սորվեցին։ Արդյուն Ակաշյան անով մարդ մգար, որ ինձ աս արհեստը սորվեցուց, հատկե վերցի ես ինձ գրծա, ամեն արհեստը բարջվիլ։ Հատկե վերջոս դիգին Մարիջան Թավուկճանը գար, որ անիկ ինձ բրել կրերը սորվեցուց, և ասպես շարունակեցին որոշ դարիներ, մինչ որ երբ որ գրիվները սկսան, արդեն ամեն ինչ քիչ մի փավական նեղությանը սկսան։ Եվ այդ օրվա դնորեն, որ Ֆիլիքս Ցիգլեր էր, անիկ այդ չանքեր հրա, որ հոս կանքնի։ Եվ փավական չանք տապել են վերջը, ուրեմն զվիցերիացները որոշեցին, որ այլևս այս հաստատությունները հայերուն հանցնեն, քանի որ ասին, որ այլևս հայերը իր ինքնապավ եղած են։ Եվ այնադեն ինքը ցիկեց գնաց և ոստեղը Քիրքոր Բզդիկյանին հանցնեց, որպեսի դնորեն։ Եվ Քիրքոր Բզդիկյանը բավական դարիներ հոս մնալեն վերջը, վերջը մեր հանկության բարոն Գևոր Բոյաջյան, Քարա Բոյաջյան հանցնարավ։ Եվ մենք այդ շրջաներում մեջ բավական լավ նորեն արհեստանոցը գաշխատեր, բայց գրիվներու պատճառին չենք գիտեր ինձ ձևով գավ, ինչ կերպով, սնանգացավ մեր հաստատության արհեստանոցի բաժինը, ուրեմն ես եւ ինգերս Հակոբսին, որ մենք քան թե ուրիշին թուրը զարնենք, ասանք ձերքով մուրալ գամ ասանք անակ, մենք մեզ հոս բզդիկ ձևով աշխատինք, որպես մեր արորիա եգամուտը աբահովենք։ Հակոբ Ջաբրայանի բարական յուրահատուկ է, անևս զոհ է ճակատագրի թարն խաղիմը, սակայն գյանքը գտի դե զարմանալի լավադեսությամբ։ 16 տարեկանից որսորդության բարակայրվման, սենք պարեկամի մետ, արգազմ ունեցա, որ միացին որսի էինք և սխալման վրաս կրագետ և դեսողությունը սկնաց, այն էր, որ բժիշկներուն շատ դիմեցի, բայց որտև շեբեկեի վնասում էր, ոչ մեկ օգուտ, ոչ մեկ պամը չեղ, բայց գրնամս էլ, որ ինձ համար դեսնելու և չդեսնելու ոչ մեկ դժվարությունը չունեցա, թեև գյանքը շատ դժվար է դեսնալ են, չդեսնալ է փորգերտաս, բայց ինձ համար քիչ մտիրություն էր, չեմ գիտեր, աստուզ մետերովս պամմն էր, որ գրծա շատ տյուրին համոզվիլ եղած գյանքիս, և մի քանի դարի վերջ, սենք ես 73-ին էի մարգազս, 77-ին բադայեցա որոս հաստատություն կամ, և սորվեցա առաջին հանքրվանով բրել, գրել գարտալը, և նույն հանքրվանի մեջ Բարապ Ջամերուս արհեստանոցի բաժին եկա, և այդ օրը ինձի օրվա վարվետները սորվեցուցին ատորի բաժինը, գամաց-գամաց, և վերջը Գողովի բաժին եւ սորվեցա նույն ժամանակի միջոցին, և այս հանքրվանը քալեց մինչև 2000 թվական, որ մենք հոս կաշխատեինք, ես եվ ընգերս Ավետիսը, և միասին մեր ամսական ունեինք, մեր տոշագ ունեինք, աշխատանքի, բայց պայմաններու պերմունումով մեզ իսին, որ հաստատությունը վնաս ունի, գվնաս է, և ուզեցին կոցել։
Որտեղ մենք հայերս ամեն մարդ գիտե որ աշխատասեր ժողովուրդ ենք եւ գսիրենք աշխատիլ եւ գսիրենք մեր ջագդի քրդինկով մեր հաց ուտել մենք երկու ընկեր որոշեցինք եւ մեզի օրվա դնորենությունը օրվա խնամակալությունը տրամատրեց սենյակը եւ այսօր 11 դարի է իվեր մենք աշխատինք այդ սենյակի մեջ եւ մեզի ինչ ապսպրանքներ գուկան ինչ գործեր լանորոգություն լալման նոր կորդ, որ մենք աշխատինք, կաշխատինք եմ մեր օրվա հացը, մեր օրվա բետքը գողոկանք։ Ավետիս Հարությունյան օրնիպուն դարպեր ծևի ու չապի ատորներու պայդե գմախներուն վրա պարակ բարաններով նստադեղիներ և գրնակներ գհուսե։ Աննաև գբադրաստի զամպյուներ, գողովներ, հադուկ վրծիններ և այլիրեր, ժորսունին իրենց հադուկ հաջախորդները, իսկ Հակոբ Ջաբրայան վարբետ ներգարար է, ան անտերի է իր կորձի մեջ, նախ պայդյա գմախները կդաշե և սահուն ու ողոր կդարձնե զանոնք, աբա մեծ վարբերությամբ սպունկով կամ վրծինով կներգե զանոնք, թե Հարությունյան և թե Ջաբրայան նախքան աշխատանոցի մեջ գործի անցնիլը իրենց ուսուցիչներեն սորված են աչաժուրկներու հադուկ այպուպենը, բրեյլի հնարածցուն քիրերը, որոնց շնորհիվ կգարտան ու կկրեն։ Երանելի է այն մարդը, որ ամպարիշներուն խորհուրդի մեջ չկալեր ու մեղավորներուն ճամփուն մեջ չգենար եւ ձաղր անողներուն նստած դեղը չնստիր։ Աշխատանոցի մեջ գդիրե հիանալի մթնոլորտմը, աչաձուրկ երկու վարպետները ինչեր ունին պատմելի գինենց գացության եւ փորձարության մասին, մեկը կհիշե թե զինվոր մներ, մյուսը կվերհիշե այն դարիները, երբ արգածեն ետք զարմանալի դողունությամբ մտիմացած է գորուստին, սակայն մեկ բան հստակ է, այս երկու հայորդիները հագարակ դեսողութեն է զրգված լալնուն լավադես են և կհաստատեմ, որ փայլուն միտքն է գիտություններու լավադեսության և հավատքին բանալին, և ասիկա ճիշտ է, մեր տեսակցության և աշխատանքին ավարտին Ջաբրայան իրեն հադուկ փիլիսոփայությամբ մսավ, միտքս փայլուն է և աստուծո շնորհակալ եմ, ասիկա է կարևորը և ոչ թե դեսողությունը։